Ինչու հադրութում այդքան մարդ զոհվեց եւ ինչպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն թուրք Կամոյի կամազի բացած ճանապարհով թշնամին հասավ Շուշի։ Սենսացիոն. Ինչու հադրութում այդքան մարդ զոհվեց եւ ինչպես ազգային անվտանգության տնօրեն թուրք Կամոյի կամազի բացած ճանապարհով թշնամին հասավ Շուշի։ Իրավունք թերթագրում է։ Ինչպես հադրութից թշնամու համար ճանապարհ բացվեց դեպի Շուշի, Արցախի ազգային անվտանգության նախկին տնօրենն ասելու բան չունի, մամուլում շարունակվում են ակտիվորեն շրջանառվել լուրեր այն մասին, որ Արցախի նախկին ԱԱՑ տնօրեն Կամո Աղաջանյանի կամազի բացած ճանապարհով հադրութից թշնամին հասավ Շուշի։ Նույն լուրերի համաձայն, պատերազմից առաջ Կամո Աղաջանյանը վաճառել էր իր նրանայգիները եւ այլ օբյեկտներ։ Որքանով են վերոնշյալ լուրերը իրական, պարոն Աղաջանյանը մինչեւ օրս որևէ կերպ չի հակադարձել։ Հաշվի առնելով վերոնշյալը, ինչպես նաեւ նրա անվան շուրջ պատտվող այլ կասկածելի տեղեկություններ, իրավունքը փորձեց անձամբ ԱՀԱԱՑ նախկին տնօրենից նախ պարզել, թե ինչու նման ստրատեգիական նշանակություն ունեցող հատվածում բեռնատար մեքենաների համար ճանապարհ են բացել։ Բարև ձեզ, պարոն Աղաջանյան, ձեզ իրավունք թերթից են անհանգստացնում։ Բարև ձեզ, լսում եմ։ Լավ եք, լավ, շնորհակալություն, դուք լավ լինեք։ Պարոն Աղաջանյան, ձեր անձի շուրջ տարատեսակ խոսակցություններ են շրջանառվում։ Ընդհուպ, որ դուք ճանապարհ եք բացել, որով, քույրիկ ջան, խնդրում եմ, էլի ես այդ հարցերի չեմ պատասխանում, ուղղակի չեմ ցանկանում, առնվազն տարօրինակ է։ ԱԱՑ նախկին տնօրենին մեղադրում են այդպիսի գիտակցված արարքների մեջ, որ փոխանակ Արցախի անվտանգությունն ապահովեր, հասցրին կործանման, իսկ նա որևէ բան ասել չի ցանկանում, լռում է, ուրեմն սա այն դեպքն է, երբ լռությունը համաձայնության նշան է, գրում է թերթը։ Իշխան Սաղաթելյանի միլիոնների ունեցվածքը, հայրենիք փրկող օլիգարխը։ Շուրջ 10 տարի կառավարական ամառանոցները վայելած Ռոբերտ Քոչարյանի Հայաստան Դաշինքը օրերս ներկայացնում էր իր նախընտրական ծրագիրը, որի ընթացքում Հոյդայից Իշխան Սաղաթելյանը, խոսելով իրենց նախընտրական ծրագրից, ընտրություններից հետո հաջողություն ունենալու դեպքում իրենց անելիքներից, անդրադառնալով նաև պատերազմից հետո հաշմանդամ դարձած զինվորներին։ Կոնդի պետական ամառանոցները վերածելու ենք ժամանակակից վերականգնողական կենտրոնի, ընդգծեց Սաղաթելյանը։ Հեղափոխությունից հետո որոշակի ժամանակ Գեղարքունիքի մարզպետի պաշտոնը զբաղեցրած Հոյդա ԳՄ անդամ Իշխան Սաղաթելյանը Հայաստան Դաշինքի նախընտրական ցուցակում հաջորդում է Ռոբերտ Քոչարյանին, այսինքն երկրորդ տեղում է։ Հիշեցնենք, որ Իշխան Սաղաթելյանը հանդիսանում է 10,000 մետր քառակուսի տարածքով Սևանա Լճիափին գտնվող Ծովասար Սևան ընտանեկան հանգստի համալիրի ներդրման իրականացնողը։ Ծովասար Սևանի շինարարությունը սկսվել էր դեռևս 2011 թվականին, իսկ հաղորդման է հանձնվել 2014 թվականին։ Իշխան Սաղաթելյանի հայրը Գեղարքունիքի մարզի Գեղամավան համայնքի ղեկավար Խաչիկ Սաղաթելյանն է։ Նա պաշտոնը ստանձնել է 2016 թվականից։ Ըստ Սփյուռ տեղեկատվական հարթակի, Վաչիկ Սաղաթելյանը հանդիսանում է նաև Ծովինար Սևան ընտանեկան հանգստի համալիր տնօրենը։ CV.am-ն այս նյութով ներկայացնում է Գեղարքունիքի մարզպետի պաշտոնը ստանձնելու ժամանակ Իշխան Սաղաթելյանի կողմից հայտարարագրված 2018 թվականի ունեցվածքը։ Իշխան Սաղաթելյանը մարզպետի պաշտոնը ստանձնելիս որպես շարժական գույք հայտարարագրել է 3 մարդատար ավտոմեքենա՝ Jeep Grand Cherokee 40i Limited, Jeep Grand Cherokee 40i Loredo, Range Rover Sport, սակայն պաշտոնը ստանձնելուց հետո հայտարարագրել է դրանցից միայն 2-ը։ Գեղարքունիքի նախկին մարզպետի դրամական միջոցները կազմել են 18.500.000 ՀՀ դրամ, 45.000 ԱՄՆ դոլար և 15.000 եվրո։ Նա հայտարարագրել է նաև 8 հողամաս և 2 բնակարան բազմաբնակարան շենքում։ Նշենք, որ Իշխան Սաղաթելյանը 2008-ից 2009 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում որպես ԱԺ-նախագահի տեղակալի խորհրդական, 2009-ից 2012 թվականներին ՀՀ ազգային ժողովում որպես ԱԺ-պատգամավորի օգնական, իսկ 2016 թվականի դեկտեմբերից Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարի խորհրդական։ Մարուկյանն առաջարկում էր, որ Արա Այվազյանը հանցագից դառնար հայտարարության հետքերով։ Նախորդին ԱԺ լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, խոսելով արտաքին գործերի նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Արա Այվազյանի հրաժարականից, հայտարարել էր, որ այս իրավիճակում նման հրաժարականը սխալ էր։ Անհասկանալի այս պարագայում ԼՀԿ ղեկավարի դիրքորոշում Արա Այվազյանի հեռանալու հետ կապված, միթե Մարուկյանն առաջարկում էր, որ Արա Այվազյանը հանցագից դառնար ներկայիս իշխանությանը ու չբարձրաձայներ այն իրողությունը, որն առկա է։ Նշենք, որ Արա Այվազյանը 3 հրաժարական ներկայացնելով հանդես էր եկել հայտարարությամբ։ Ես շատ դժվարությամբ եմ այս որոշումն ընդունել, բայց ես ստանձնել եմ այս պաշտոնը, ինձ համար եղել է միջափանիշ։ Այս նախարարությունը, որ ծնունդն է անկախության, պետք է անշեղորեն պաշտպանի մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր պետական ազգային շահերը։ Հուսով եմ, որ ձեզ ամոթով չեմ թողել, և իմ հրաժարականի որոշումը պայմանավորված էր հենց այդ պատճառով, որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային և պետական շահերի դեմ են եղել։ Մենք
փորձեցինք ԱԺ ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանից պարզել, թե ինչու էր Այվազյանին մեղադրում հրաժարական տալու համար. «Մնար բանակցեր թուրքերին հաներ մեր տարածքից, մնար թույլ չտար, եթե հակապետական բան է ստորագրում»,- եզրափակեց Մարուկյանը։ Ուրիշ երեխեքը ամառվա շոկին հայատից տեղ չեն գնացել, ձեր երեխեքը այս երեխեքի քթից ու բերնից կտրածով աշխարհ են վռացել։ Դուք եք երեխեքի մասին մտածողը, թե դուք եք զինվորի մասին մտածողը, թե դուք եք հայրենիքի մասին մտածողը, թե դուք եք, արա, զովածների ընտանիքիների մասին մտածողը, զովածի ծնողի մասին մտածողը, նամակ եմ ստացել, ասում եմ բերեք, եկեք հազար կներեք, անունը չեմ ասի, չեմ ասի, բայց ինձ մոտ կա, ու եթե ես ուշադիր եմ լինելու, ես մարդը շահունակի գործողությունները, շատ վատ կլինի, բանգլադեշցի, բերեքցի կոնկրետ, բերեքում, այդ որ կաշարք եք բաժանում Քոչարյանին ընտրելու համար, միատ նայեք ում եք փող առաջարկում, դուրակ եկել միատ տատի են մոտիկացե, այն դեպքում, երբ որ տատին լացելով եկել մտելա մի տեղ, որտեղ որ կանայք դիմավորեն, լացելով, ասում է ես իմ թոռանը կորցրել եմ, մինչև հիմա տեղը չեմ գտնում, ուզում եմ մեռնեմ, չեմ կարում ապրեմ, մինչև մի չեմ կարում հաշտվեմ մտքի հետ, որ իմ թոռը զոհվել է, եկել է ինձ փողը առաջարկում դա, բերեքում մի շատ հայտնի խանութի տեր, ով ծախել է խանութը, որպեսզի հանկարծ չմտածի, էլի կարող է բանեմ, ու անունն էլ գիտեմ ով է, ես էլ բանգլադեշ եմ, ու գիտեմ քեզ, ապեր, ընդհանրապես բանգլադեշում իմ ընկերներից սկսած, մանկության ընկերներից սկսած, այն հարգված քյորփուս, սենց էլի դրսի ժարգոնով ասեմ, փոքրուս քյորփուս հարգված մեծ ախպերներից պրծած, ոչ մեկը չփորձեք ընտրակա, ես լուրջ եմ ասում, ինձ քիչ է հետաքրքիր, ով իմ համար ինչքանով է հարազատ կամ թանկ, չանեք տենց բան, ես արդեն գիտեմ մի քանիսին, ովքեր որ աշխատում են, անուններով չասեմ, բիզնեսներով չասեմ, ազգանուններով չասեմ, մի արեք, հետո գիտեք ինչ, ես ընտրությունները անցնելու է, Քոչարյաններ հակնելու է, վաղը ես ու դուք ենք վատամարտ դառնալու, ընդ որում դուք իմ դեմքին չեք կարողանալու նայեք, ու մենք ապրում ենք մի թաղերում, ու մենք իրա շատ լավ գիտենք, մի արեք, թե չէ ստիպված եմ լինելու ան ձեռնարկեմ քայլեր, որովհետև ասել եմ ու կասեմ, ինձ համար այն Քուչավարի լավ տղա, վատ տղա բազարները գոյություն չունեն, իմ պատկերացրած լավ տղու չափանիշը ձեր պատկերացրած լավ տղու չափանիշի հետ կարա չհամընկնի, պատերազմից հետո, չանեք, ախպեր, տես անուններ հլը չեմ ասում, մենք հլը հայատներում էլ կտեսնենք իրար, կզրուցենք, վաբշե չանեք, մեկը իմանալու եմ, մեկը ես կիմանամ, ու գիտեք, որ ես կիմանամ, ոչ ինձ, ոչ ձեզ վատդրության միշտ մի դրեք, որովհետև դուք սատարում եք մի ուժի, այն էլ փողով, որը որ, գիտեք ինչ, եթե ու հա, այդ մարկանցից մի քանիսին ես գիտեմ, մեն վաղտերն էլ են փողով հարցեր լուծում, պատերազմից հետո երկրի այս վիճակում փողով հարց լուծելը անթույլատրելի է, ու լավ կանեք, ձեզ այդ մեծ փողերը տվող էին, կամ եթե ձեր ջեբը կա մեծ փողերն ու կեսինը կա, կեսինը չկա, էլի սենց ասեմ։